Դերասանուհի Ժաննա Բուտուլյանն, ով տևական ժամանակ է չի նկարահանվում հեռուստասերիալներում, ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Թերթ կետեմ լայֆի հետ զրուցում Ժաննան պատմել է այս շրջանի իր զբաղվածության, հետևորդների հետ անկեղծության և այլ հարցերի մասին։ Ես կարծում եմ, որ մարդիկ պետք է իմանան, ինչպիսին ես դու, բայց շատերը փորձում են հարմարվել հանրային պահանջին ու պահանջարկին համապատասխան լինել։ Ես նախընտրում եմ, որ իմ հեռուստադիտողները, հետևորդները ինչ ճանաչեն այնպիսին, ինչպիսին ես կամ։ Պետք չէ, որ ինձ ուղղակի սիրեն, եթե պետք է սիրեն նրա համար, որ համապատասխանում եմ իրենց սպասելիքներին։ Ինձ պետք չէ, ուզում եմ, որ եթե սիրում են, ապա սիրեն այնպիսին, ինչպիսին ես կամ, ասել է Ժաննա Բուտուլյանը։ Դերասանուհին վստահեցրել է, որ երբեք չի թաքցրել իր կարծիքը և չի պատրաստվում թաքցնել։ Ես մարդ եմ, ով իր կարծիքը երբեք չի թաքցնում և չի թաքցրել առավելևս վախից ելնելով։ Վստահաբար ավելի լավ է ինձ հետևի տաս հոգի, բայց սիրով հարգելով ու ճանաչելով իմ տեսակը, գնահատելով հենց իմ անկեղծությունն ու ուղիղ ասելու հատկությունը։ Մեր հասարակությունը չի ատում տականքին, դու տականք ես, մարդիկ վախենում են չար մարդկանցից։ Վատին ոչինչ չեն ասում, որ նա իրեն չվնասի, բայց վատի հետ դեմ դիմաց ու աչքերին նայելով պետք է պայքարես, նշել է վերջինս։ Ժաննա Բուտուլյանը նաև անդրադարձել է այս շրջանի քաղաքական իրադարձությանը և ակտիվ մասնակցության ընդդիմության թևի անհնազանդության ակցիաներին։ Այնինչ ես անում եմ, չի կոչվում քաղաքականությամբ զբաղվել, երևույթների տարանջատման խնդիր ևս ունենք մեր հասարակության մեջ, քանի որ զբաղվել քաղաքականությամբ ու մտահոգվել հայրենիքի ճակատագրով խիստ տարբեր է։ Ես ուզում եմ ապրել իմ հայրենիքում և հենց այստեղ կառուցել իմ ապագան, չցանկանալ լքել իմ հայրենիքը։ Հետևաբար ես պետք է մտածեմ վաղվա օրվա մասին։ Շատերը ցանկանում են, որ ամեն բան պետք է լավ լինի, իսկ դրա համար պետք է գործել, ասել է դերասանուհին։ Նրա խոսքով չնայած ակտիվ մասնակցությանը որևէ կերպ ոչինչ չի փորձում քարոզել։ Ես որևէ կերպ ոչինչ չեմ քարոզում, աշխատում եմ շատ զգուշ լինել ու չդրդել որևէ գործողությունների և չեմ պարտադրում իմ կարծիքը որևէ մեկին, ես ընդամենը բարձրացնում եմ իմ կարծիքը, իսկ դատողություններն ու հետևությունները թողնում եմ մարդկանց։ Վատ մեկնաբանություններ գրողներից մի քանիսին անձամբ պատասխանել եմ, և նրանց անձամբ պատասխանում եմ ճնշող մեծամասնությունը նեղսրտում է, ասելով, որ նման օրինակ մեկնաբանությունները ինձ չեն ուղղված, սա էլ ցույց է տալիս, որ նրանք պատրաստ չեն առերես քննարկել ինձ հետ իրենց կարծիքը, ասել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։